Արդեն երրորդ օրն է շարունակվում են պատերազմական գործողություններն Արցախի ու Ադրբեջանի սահմանին, կրակոցներ են եղել նաև Հայաստանի տարածքում Վարդենիսի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը նաև հայտնում է, որ Թուրքիայի ռազմաօդային ուժերի F-16 կործանիչի կողմից Հայաստանի օդային տարածքում խոցվել է ռազմաօդային ուժերի Su-25 գրոհիչը, օդաչուն զոհվել է։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն առաջին անգամ հանդես է եկել հայտարարությամբ, նշելով, որ հայկական կողմի համար պահի հրամայականն է վիժեցնել պատերազմն առանց տարածքային կորուստների, ապա Ռուսաստանի նախաձեռնությամբ Մինսկի խմբի ձևաչափում վերսկսել հակամարտության կարգավորման ոչ թե ձևական, այլ առարկայական բանակցություններ։ Կրեմլի խոսնակը հայտարարել է, որ Ռուսաստանն ուզում է, որ ռազմական գործողությունները դադարեցվեն և զգուշացնում է, որ կողմերից որևէ մեկին ռազմական օգնություն տրամադրումը էլ ավելի է թեժացնելու լարվածությունը։ Իր հերթին Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ Թուրքիան պատրաստ է աջակցել Ադրբեջանին նաև ռազմական դաշտում։ Թուրքիան սիրիացի գրոհայինների է ուղարկել Ադրբեջան աջակցելու Բաքվին հայերի դեմ սկսված բախումներում, գրում են երկու հեղինակավոր արևմտյան լրատվամիջոցներ, որոնք տեղեկությունները ստացել են առաջին ձեռքից սիրիացի գրոհայիններից։